սկսել եմ աշխատել այս կարի մեքենայով, որը իմ համար դարձել է շատ հոգեհարազատ եւ իրան մենք տատիկ ենք ասում։ Ինչքան աշխատում եմ, այնքան ավելի շատ բացահայտումներ, հմտություններ եմ սովորում։ Կաշվե եւ հելունագործ իրերի արտադրության 17 տարիների փորձառություն ունի Հասմիկ Կամսարյանը։ Կարծում եմ, հասունացել է սեփական արտադրամա ստեղծելու պահը։ Այստեղ Սիսիան համայնքում փորձում է հիմնել կաշվե եւ ձեռագործ իրերի կարի արհեստանոց։ Ասում է Հասմիկը եւ հիշում, ինչպես էր ուսանողական տարիներին հեռախոսների պատյաններ գործում ու նվիրում մարդկանց։ Մարքեթինգային այս քայլն էլ հաջողություն է բերում եւ հայտնվում առաջին պատվիրատու գնորդը։ Պատահական Վարշավիրանոցում ծանոթացա մի մարդու հետ, որ մեծ ծավալով ինքը հեռախոսի աքսեսուարների վաճառքով էր զբաղվում։ Դե հումորի կարգով մենք իրան ասացինք, որ այդ չխոլները բերում ենք Չինաստանից։ Մի փոքր գումար տվեց ու խնդրեց, որ իր համար էլ պատվիրենք։ Դե արագ-արագ կաշի ձեռք բերեցի նորից։ Ուզած քանակությունը տալուց հետո արդեն սկսեցի մեծ պատվերներ ստանալ։ Հեռախոսների պատյաններից բացի սկսել է կարել ակնոցների, շարֆերի համար նախատեսված պատյաններ, կաշվե թևնոցներ, սպորտային եւ երեկոյան պայուսակներ, որոնք համադրվում են հելունագործությամբ։ Ինչպես նաեւ դրամապանակներ, գոտիներ, արթուզարդ, ստանում են նաեւ մեքենաների համար անհրաժեշտ կաշվե իրերի ու պարագաների պատվերներ։ Նրանք ականջողներ են, այո, պատրաստված է կաշվի մնացորդներից, էկո կաշվից եւ բնական կաշիներից մասնավորապես, չէ, սա բնական կաշի է։ Ես ինքսալ կրում Հասմիկը դեռ մեծ եկամուտներ չունի։ Կարի մեքենաներից մեկը ձեռք է բերել միջազգային ծրագրի միջոցով, մյուսը՝ Մարսպետարանի աջակցությամբ, երրորդն էլ սեփական խնայողությամբ։ Նոր սարքավորումների անհրաժեշտություն ունի, ասում եմ, ներդրումները կօգնեն արտադրանքի ծավալը եւ որակը մեծացնելու, Սիսիանում նոր աշխատատեղեր բացելու համար։ Գնով կախ փող սարքերին, ասատկաների, չգիտեմ հայերեն տարբերակը, ես աշխատում եմ ձեռքով եմ խփում, ապարատը ձեռք եմ վերել, ունեմ արդեն, բայց իր նասատկանները դեռ չունեմ եւ կա մեքենա, որ ինքը ավտոմատ եւ կտրում է եւ բնական կաշիների հետ աշխատելու ժամանակ ինքը մաքրելով ավելորդ հատվածները հեռացնում է եւ ավելի որակյալ աշխատանք է լինում։ Այդ սարքը ձեռք բերելուց հետո ես կարողանամ նաեւ արտադրել և կանացի եւ տղամարդու գոտիներ։ Հասմիկին ամենից առավել մտահոգում է մշտական տարածք ունենալու հարցը։ Մինչ այս արեստանոցը գործել է տարբեր հասցեներում, վարձակալությամբ։ Ամեն անգամ անելանելի վիճակում է հայտնվում, երբ սրահի տարածքը վաճառվում է։ Բավարար միջոցներ չունեմ առայժմ, որպեսզի կարողանամ ձեռք բերել, գնել լավ տարածք, ունենամ ավելի ընդարձակ, հարմարավետ տեղ։ Հասմիկը մտադիր է կաշեգործության կենտրոնի հետ մեկտեղ ունենալ նաև չորամրգերի արտադրամաս, որոնց արտադրությամբ ևս զբաղվում է։ Փորձեք համտեսեք։ Սա առանց քաղցրի է։